Ստեփանակերտի հոսպիտալում ենք, որտեղ շուրջօրյա առաքելությամբ մեր բժիշկները պայքարում են մեր զինծառայողների կյանքի և առողջության համար, վիրահատարաններում պարբերաբար առաքելություն է իրականացվում և մեր զինծառայողներին անմիջապես բուժօգնությունը տրամադրվում, որից հետո արդեն նրանք վերադառնում են կամ հիվանդասենյակներ, կամ Հայաստանի Հանրապետություն, Երևան, և կամ վերադառնում են շարք և շարունակում իրենց մարտական ծառայությունը իրենց սենյակից ընկերների հետ և նրանց կողքին։ Հա, գլուխը դիր, ոչինչ, գլուխը կողքի տեքի։ Վերջեր մասնակցել ենք մեր խնդիր դրածը և մեր հրամատարի հրամանն են կատարել ենք ինչ է վերջեր։ Ես օրինակ կամավոր սկզբունքներով եմ եկել հենց պատերազմի առաջին օրվանից ու նման կան բավականին շատ բժիշկներ, եկել ենք ենթակայության զինվորական բժիշկների, հիմնականում շատ արագ հետ են ուզում գնալ, եթե ի վիճակ են, անգամ ունեցել են վիրավոր, որ կարելի ասել ի վիճակի չէր հաստատ հետ գնալու, բայց ամբողջ պայքարը հետ է, շուտ արեք, ես պիտի գնամ ընկերներս և այլն։ Պակաս չունեք, սարքավորումների պակասն են և դեղորայքի պակասն են համալրվում է, կատարում է ամեն ինչ բարձր մակարդակի, կատարում է կվալիֆիկացված վշկական օգնություն, կատարում է ամեն ինչ, որպեսզի կամանակ զինծառայողներին շուտապույտ վերադարձնեն շարք, իսկ այն զինծառայողները, որոնք կարիք ունեն երկարատև բուժման, ուղարկում եք այլ բուժ հիմնարկներ, թե Արցախ, թե Հայաստանի Հանրապետություն։